verchapes meg yerkir vor qpadjia aderbajaniin yev turkiain hayeri dem hantsankneri hamar amn karavor haytalarutyun etarazel verchapes meg yerkir vor qpadjia aderbajaniin yev turkiain hayeri dem hantsankneri hamar amn karavor haytalarutyun etarazel inchpes tagerikatsav slim news-e amn kongressi anthamnere <true> koch en anum nakhagah job baydenin padjel turkiain kani der nerad dashnakits aderbajanan chi durs ekel hayastani taraskits Մասնավորապես կոնգրեսականները խնդրում են որ Բայդենը տեղեկացնի Էրդողանին որ Միացյալ Նահանգների տնտեսական պատժամիջոցներ գիրառի Ադրբեջանի նկատմամբ, քանի դեռ նա չի կատարել այդ պահանջները։ Մենք վճռականորեն կոչ ենք անում Ձեզ օգտագործել ձեր առաջիկա հանդիպումը Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայիպ Էրդողանի հետ անդրադառնալու Լեռնային Ղարաբաղի եւ Հայաստանի դեմ Ադրբեջանական ագրեսիային իր ռեժիմի կողմից անմիջական ռազմական աջակցություն ցուցաբերելու հանցավոր փաստը ասվում է նամակում։ Կոնգրեսականները նշում են, որ ԱՄՆ-ի անկորցության պատճառով է, որ խրախուսվում է Ադրբեջանի ղեկավար Իլհամ Ալիևին եւ Թուրքիայի ղեկավար Էրդողանի շարունակել ապակայունացնող գործողությունները եւ միջազգային իրավունքի խախտումները։ Մենք ցես հաղորդում ենք օկտագորցել Ձեր առաջիկա հանդիպումը ղեկավար Էրդողանի հետ որպես հնարավորություն ցույց տալու համար Միացյալ Նահանգների նվիրվածությունը ամբողջ աշխարհում ժողովրդավարություններ զարգացնելու եւ եւ մարդու իրավունքների պաշտպանելու մեր պատրաստակամությունը հատկապես Հայաստանում եւ Արցախում ասվում է նամակում Նշենք որ ՆԱՏՕ-ի գագաթնաժողովից հետո Էրդողանը հունիսի 16-ին պետք է մեկնի Բաքու որտեղ կհանդիպի Ալիևի հետ նույն օրը Բայդենը կլինի Ժնևում որտեղ կհանդիպի Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինի հետ Բոլորը ողջունեմ Փաշինյանին, սակայն ես, որպես զինվորական կասամ, ազատամարտիկն Նորման Ռամաստնարը հայտնում։ Արաչին.am-ը գրում է. է Արաչին լրատվականի զրուցակիցն է ազատամարտիկ Աշոտ Իսախանյանը։ Maroni Sakhanian. Patriazmi ընդհացքում դուք ցաներ վիրավորվել Հի եք։ Հիմա էլ ապակին մամփուլում եք, բայց վստահ եմ հետևում եք ներքաղաքական զարգացումներին, ինչպես է գնահատում այդ ամենը։ Ինչ վտանգներ եք տեսնում դուք։ Ես չեմ ընդունում, որ հիմա բոլորը մեղադրում են վարչապետին։ Դա քաղաքական դիրքորոշում է, սակայն ես որպես Պատրիազմի մասնակից եւ զինվորական կարող եմ փաստել, որ մենք չկրվեցինք։ Եթե կրվենք, այնպես ոնց Առաջին պատերազմի ժամանակ, ապա մենք կհախթեինք այդ ժամանակ բոլորըս։ Համախմբված կռվում ենք եւ հայերենիք ենք պաշտպանում, իսկ այս անգամ չկռվեցինք։ Այս պատերազմի ժամանակ մեկ օրվա ընթացքում ահայից դուրս եկել 5000 արող շթղամարտ, ովքեր ի վիճակի էին զենք բռնելու եւ մարտանցելու, սակայն նրանք նախընտրեցին փախչել հրամանստանալով ինչ որ գեներալներից։ Ես ժամանակին հայտարարել եւ ասել էի, որ Վիտալի Բալասանյանին ոչ արցախի հերոսը, ճանաչում ոչ էլ գեներալ։ Ինչու պարակտում գցեցին Զորքի մեջ Իշխանության վարչապետի վրա գցելը ճիշտ չէ։ Բարձրապես ԱՀ-ի նախկին ռեժիմային իշխանությունները հանոն իշխանապողության պատրաստեն նույնիսկ այս միջոցին դիմել։ Եր ժամանակին Վիտալի Բալասանյանին ասել է, որ եթե Ալիևը իրեն Պաշտոն խոստանա, ապա ինքը Արցախը կհանձնի։ Եվ ասած էս եղավ նույն պատկերն էլ ՀՀ-ում էր։ Ես տեսնում լսում եய், որ Արթուր Վանեեցյանը խնամու կողմից բամփված Գագիկ Ծառուկյանը զենքերը վերցրել գնում են Արցախ, սակայն բարձրաց գնացին ռեկլամ եղան եւ փախ Մայթայ ասում եքել էվ Նիկոլայան Քոչում դավաճան։ Իրանք մոռացել են, որ 30 տարի ՀՀԿ-ի հետ կոալիցիա են կազմել 30 տարի բանակ եւ երկիր են <th>թալանել, իսկ Ադրբեջանն այդ ընթացքում զինվել է։ Քոչարյանը երբ եկավ ՀՀ նրա հաքին զինվորական կոշիկներ էին, սակայն այժմ միլիարդատերը, այսինքան թալանչիներն էսոր խոսում են երկիրը թալանելուց ու դավաճառելուց։ Դոդիգագոն Հանրապետության վարչապետի հրաժարականն է պահանջում չգիտակցելով, որ իր մականունն արդեն ամեն ինչի մասին է խոսում, նույնիսկ դաշնակ vanից Սապոնվեցին Քոչարյանին եւ նախկին ռեժիմների թալանչիներին։ Էնպես որ դաշնակներն են նույն թալանչիների բարեկամներն են։ Թալանելով էլ են դավաճանում Պարտադիր չէ հողսիջալ։ Առաջին դավաճանները հենց իրենք են կամ դրանց առաջնորդ Վազգեր Մանուկյանը նա մոռացել է որ ինքը ժամանակին հանձնել է Գետաշեն ու Արծվաշենը։ Ինքը դա մոռացել է։ Սակայն մենք դա հիշում ենք։ Ես այդ պատերազմի մասնակից եմ եւ հիշում եմ, որ մենք վերցրել ենք տվյալ տարածքները, բայց ձեր կողմից ներշված դավաճաններն ու թալան ժողովրդավարական երկրներում իսկ նախքին բռնապետական ռեժիմի ներկայացուցիչների վրա vartheta չի գործում։ Պետք է անպայման խիստ պատժամիջոցներ կիրառել, ընդհանուրի չե բռնագանձումներ, ապօրինի ցակման գույքի, բռնագանձում pedakanatsum եւ այլն։ Ես չեմ որ պիտի ցույց տամ ուղղորդեմ թե ինչ պետք է անեն։ Հիմա է տաղանդիները դուրս են եկել փողից, ճամփային փակում կառավարության շենք են գравում, եթե այդ քանը կարողանում են անել, թող ժամանակին gain shushi, karintaki ճանապարը փակում ենք եւ турքին ջարդում ենք shushi-ում։ 2000 մտնեն դուխի գողանային չի կարելի։ Սա մեր ազգտանումը պարակտման եւ կործանման մեզ համախմբում է անրաժեշտ։ Այդ ժամենք ունենanak նոր հաղթանակ, սակայն քանի դեռ երկրի Սուրբ հայրը մտել է քաղաքականություն, մեզ մոտ ոչինչ ոչ չի ստացվել ու իրենց գործ աղոտքն է ոչ թե քաղաքականությունը դա դիվանխի կհանան, ասում է, որ չի լեկելու եկեցին, բայց հաջորդ օրը միտինգի էր եկել Երևան։ Ամոթը, ամոթը դերդերներն են դարձել Թալանջիների ապստամն դերդերներն են դարձել Թալանջի։ Ամոթը մեզ համախմբում է անրաժեշտ շատ Քաջարան համայնքի ղեկավար Մամเวล Փարամազյանի կալանկի ժամկետը երկու ամսով երկարացվեց։ Երևան քաղաքի ինքնավար իրավասության դատարանի որոշմամբ երկու ամսով երկարացվեց Սյունիքի մարզի Քաջարան համայնքի ղեկավար Մամเวล Փարամազյանին կալանկի տակ բահելու ժամկետը։ Այս մասին Facebook-յան գրառմամբ հայտնել է Փարամազյանի փաստաբան Լուսինե Սահակյանը։ Այս անգամ նախապես կայացված քաղաքական որոշումը ճտորագրելու պատվին արժանացել է Մնացական Մարտիրոսյանը։ Աշուշտ կարկին տختային մակակերման եղանակով կարծում եմ գործիեությանը լրացուցի ճանդրադարձի գալիք չկա։ Հանությունը բավարար չափով տեղյակ է արդեն այն մասին, որ Մանվել Փարամազյանին վերագրվում են առարկներ, որոնք ոչ միայն օրինական չեն, այլև նա անգամ դրանց հետ առնչություն չունի։ Բացի այդ, որպես իրավաբան առասարակ անհանալեմ համարում վերլուծել վերջին շրջանի հրահանգավորված քաղաքական հետապնդումների գործերն իրավունքի տեսանկյունից։ Դատարանի ներկայացված նյութերում սակայն արկա է մի շատ հետաքրքիրական հանգամանք։ Պարզվում է, որ այս գործով հաղորդում ներկայացնող անձը ուղիղ կապի մեջ է գտնվում փողվարչապետ Սուրեն Պապիկյանի ու ԱԺ ՔՊ-ական падգամա որ Ալեն Խաչատրյանի հետ։ Հաղորդում ներկայացնողի խոսքով այդ պաշտոնյաներն իրեն հատուկ հերոսականալներ են դրամադրել Արագ ու անարգել կապ հաստատելու համար։ Ու կրկին այդ անձի խոսքերից գործից տեղյակ է անզամփք փաշան։ Պաստորն Նիկոլ Փաշինյանին Սյունիքի Մարզում Փաշային անվանում նաև նրա կողմնակիցները։ Այս փուլում սակայն մեզ համար առավել կարևոր է այն հանգամանքը, որ թե քաղաքական հրահանգիչ ծնողին, թե այդ հրահանգը հլու կատալոգներին չկանգնեցնում անգամ անազատության մեջ գտնվելու հետևանքով Մամբել Փալամազյանի առողջությանն ու կյանքին սպառնացող վտանգը։ Դերից գործընթացներից առաջ եմ անվել Փարամազյանն առողջական խնդիրների հետ կապված յենթարկվել բժշկական հետազոտությունների այդ թվում արտերգրում։ Նրա մոտ ախտորոշվել է քնի օբստրուկտիվ ապնոե, ցանը աստիճանի հիվանդությունը։ Այդ հիվանդությամբ տարապող անձի այլ խնդիրներից բացի մշտապես գտնվում են քնի ընթացքում շնչառության կանգ ունենալու վտանգի աճը։ Նամանի վանդությամբ տարապող անձի քնելու ընթացքում ստիպված են օկտագորցել հատուկ սարք ու գտնվել կողմնակի խնայմքի տակ։ Արդեն կալանքի տակ գտնվելու ընթացքում Մամเวล Փալամազյանի ախտորոշումը հաստատվել է նաև տեղացի բժիշկների կողմից։ Մինչդեռ նրա կյանքին սպառնացող վտանգը կանխելու ուղված միջոցներն անհնար է ձեռնարկել քրեական ատալոգական իննարկի պայմաններում։ Այսինքն գործ ունենք ոչ միայն անձի ազատության իրավունքի ողնահարման, այլ նաև կյանքի իրավունքին ուղված ոտնձգությունների ու անմարտկային վերաբերմունքի ցուցադրության հետ։ Մենք արդեն շատ վաղուց գիտենք, որ գալանավորման որոշումները դակող անձանց երբեք նման հարցերը չեն հետաքրքրել, բայց պատասխանատվությունը, որին ենթարկվելու են է Հայաստանի Հանրապետությունը որպես նման խախտումներ թույլ տվող պետություն, լինելու է ցալի ու անխուսափելի, գրել է Սահակյանը։